Ինչու ես դու սթրեսի ենթարկվում ամեն օր։ Կիմանաս հենց հիմա։ Դու երևի մոռանում ես, իմ սիրելի բարեկամ, որ մարդ արարածը ունի երկու ինքնություն՝ կենդանական և բանական։ Բանական մարդը երբեք չի կարող սթրեսի ենթարկել մեկ այլ բանական մարդու։ Իսկ այն, ինչ տեղի ունենում մեր առօրյայում, ոչ այլ ինչ է, քան կենդանական բնազդների արտահայտում։ Կամ կերի կռիվ է գնում, կամ բեղմնավորման, կամ էլ իշխանություն հաստատելու։ Երբ այս ամենը գիտակցես, քո նյարդերի սենյակի դուռը արդեն հավերժ փակ կլինի հիստերիկ շիմպանզեների առջև։ Դեբիլները հիմա կբարբաջեն, ասելը հեշտ է, անելը դժվար։ Դե եթե միայն բերանով գազեր բաց թողնես ու ոչինչ չձեռնարկես, պարզ է, որ դժվար կլինի։ Դեբիլությունը երևի շատ հարմարավետ կարգավիճակ է։ Իզուր չէ, որ աշխարհի բնակչության 90%-ից ավելին ընտրում է հենց այդ կարգավիճակը։ Ինչպես մաքրել սեփական ուղեղն աղբից և հաղթահարել սթրեսը, կիմանաս իմ փակ Telegram ալիքում։ Հիմա պահպանիր վիդեոն, որ չկորցնես։